լավ, հիմա big deal չի։ Եղել է պրծել է հիմա, աշխարհ չքանդվեց դրան։ Չես հասկանում, Գրեգը կարող է ինձ չների սիտուացիայի համար։ Ինչ ես կպե Գրեգին, Գրեգ, զզվեցրիր։ Ասի գործի համար պայի կողքդ։ Չասեցինք ծամոնվի կպի Գրեգին։ Ես Գրեգին սիրում եմ։ Իսկ եթե ամուսինդ շատ փող աշխատի ու ասի դու մենակ վայելելու տերը եղի ու մի աշխատի։ Արտակ, շատ փող ունենալու համար պետքա շատ աշխատես, չէ՞։ Իսկ եթե ամուսինը շատ աշխատեց, ում հետ պետքա վայելեմ այդ ամեն ինչը։ Ավելի լավ է ինքը իմ կողք կլինի, քան թե շատ փող լինի։ Դե իմ կարծիքով մայրը ինձ չի վստահում։ Մտածում է, եթե ես ու Արտակը ապագա ունեցանք, կարող է հետո հիասթափվեմ իրանից ու այդ երջանկությունը դուրսը փտրեմ ուրիշի հետ։ Իսկ հոր մասին ինչ կասես։ Ասում էր, որ կերտու խելացի մարդ է։ Հա, այդպես էլ կա։ Ինքը բացատրում է, որ Արտակը դեռ պատրաստ չի զգացմունք ունենա։ Անա, իսկ դու իրոք Արտակին սիրում ես տենց մեծ սիրով։ Չգիտեմ։ Կյանքում առաջի անգամ է, երբ որ զգացմունք եմ ունենում։ Չգիտեմ, մեծ չափը, փոքր չափը։ Լավ, այդ դեպքում տամ քեզ ցավոտ մի հարց։ Բա իմ հետ ինչի ես հանդիպում։ Իրոք ցավոտ հարց է։ Բայց չեմ ստի, անկեղծորեն կպատասխանեմ։ Ես այդ զգացմունքը փորձում եմ իմ մեջ թաղեմ։ Ու երբ որ քո հետ դուրս եմ գալիս, այդ ամեն ինչի մասին մոռանում եմ։ Արման, հասկանում ես, ես ընտանիք, երեխաներ եմ ուզում։ Անա, դու ուղղակի խճճվել ես։ Քո բանականությունն ու սիրտը իրար հետ կռիվ են անում։ Երևի, իսկապես խճճվել եմ։ Ինչ ժամանակ է պետք։ Արման, երևի դու քո ճանապարհով գնաս։ Ես չեմ ուզում քեզ խանգարել։ Դու կարծում ես ես այդպես հեշտ հանձնվողներից, հա։ Ես անգամ չեմ էլ շտապում։ Ուղղակի միշտ ապի նաև դու։ Կայացրու քո որոշումները հանգիստ ու ժամանակը ամեն ինչ ցույց կտա։ Իսկ ես չեմ պատրաստվում ձեռքերս ծալած նստեմ։ Ուղղակի Արտակը մի առավելություն ունի իմ նկատմամբ։ Դա իր կարգավիճակն է։ Դու դա համարում ես առավելություն։ Այո, որովհետև դու չես տարբերում խղճալը սիրելուց։ Արման, դու ինձ չես մեղադրում, չէ՞։ Մեղադրում եմ։ Բայց սիրելով։ Դու անկեղծ ես, մանես, դա միայն հարգանքի է արժանի։ Շնորհակալ եմ, որ ինձ հասկացար։ Իսկ ինչ կասես, որ երկու լավ ընկերով կինո գնանք։ Ամել վերջում չենք նստի։ Գնանք։ Գնանք, ամեն կցրվենք։ Գրեգը զանգել է քեզ։ Դու չէիր ասում, որ մոտ է հեռախոս չկա, ոնց պետք է զանգեր։ Ռիաբից թռել է, ասում են տուն է գնացել։ Բայց հետաքրքիր է, ոչ քեզ է զանգել, ոչ էլ ինձ։ Կարող է տուն չի գնացել։ Հեռախոսը անջատած է։ Մի բան է ինչի ստեղ։ Ես կփորձեմ ջոգեմ ինչ է կատարվում։ Բայց հանկարծ որ դու մի տեղեկություն ունենաս, ինձ անպայման կասես։ Աշոտ հերիք է, հա։ Գրեգել խաղալիք չի լինելու քո ձեռքը։ Ես էլ գործիք չեմ լինելու։ Իրան հանգիստ թող։
Յա։ Ժամանակին դու էիր ինձ խնդրում, որ Գրեգին կայֆերին քաշեմ։ Հիմա ուզում ես սուրբ դառնաս, հա, Կատյա։ Ես այն ժամանակ չգիտեի, որ Գրեգին կսիրեմ, ու ավելի շուտ Գրեգից կհրաժարվեմ, քան թե կթողեմ, որ դու իրան խաղալիք դարձնես։ Ես ինձ սպառնում ես, Կատյա։ Չէ, զգուշացնում եմ։ Ու հավատա, որ կթքեմ ամեն ինչի վրա ու Գրեգին կպատմեմ, թե ինչ ա կատարվում։ Գիտես չէ, որ մի հատ սխալ քայլ անես, մի կոպեկ չես ստանա։ Չես կարա չտաս։ Գործի մեջ 30%-ը ես եմ դրել։ Իսկ կարաս այտենց մի հատ թուղթ բերես, որ վրեն գրած լինի այդ ամեն ինչը։ Խոսքի մորքուրս էլ կարա գասի, որ 50% փող ա դրել։ Ասելը քիչ է, ապացուցելա պետք։ Աշոտ ինչի ես անում ես ամեն ինչը։ Ես քեզ հավատալով եմ, իմ վերջին կոպեկները դրել ես գործի մեջ։ Հիմա ինձ ուզում ես լրիվ սպանես։ Ես ուղղակի ուզում եմ քեզ ցույց տամ, ես ինչքան լավ մարդ եմ, որ ամեն ամիս քո հաշվի մեջ քո բաժինը դնում եմ։ Դնում ես։ Սաղ աշխատողները գիտեն, որ դու գործի մեջ փայ ունես։ Կարող ես մի օր թաքցրել եմ։ Չէ, չես թաքցրել։ Վակայցա ջան, ինչ ես դրե գազ տալիս։ Դու լավ գիտես, որ ես կուլ տվող տղա չեմ։ Գիտեմ։ Կարող ես քեզ ընենց զորով եմ գործի մեջ քաշել։ Դու չէիր, որ խնդրում էիր գաս, որ գործի մեջ մտնես։ Պապ ջան, լավ ինչի չէիր ասում ես մասին։ Ինչի ես ամեն ինչը ինչի ես քո ուսերին տարել։ Բա ինչ անեի բալես։ Ասեի, որ դու էլ տանջվեիր։ Փառք Աստծո ամեն ինչ լավ եղավ։ Հասցրեցի հիվանդանոց։ Հաստատ ամեն ինչ օքեյ է։ Լավ, բա Գրեգը ինչ է ասում։ Գրեգը ասաց, որ ես արդեն փոխվել եմ, էլ այդպես բաներ չեմ անում։ Դու հավատում ես, պապ։ Ինչ անեմ, ճարչունեմ չհավատամ, աղջիկ ջան։ Ուզում եմ հավատամ։ Չգիտեմ, տեսնենք։ Պապ, արի մի առ ժամանակ մի աշխատի էլի։ Այս սուրճից խմի մի։ Չեմ ուզում։ Գոնե ես գումարով կօգնեմ, պարգևը մի կողմից կօգնի, դու էլ Գրեգի կողքը կլինես։ Պետք չէ, աղջիկ ջան։ Գրեգը պետք է պարգևի մոտ աշխատի։ Հույս ունեմ, որ լավ լինի։ Աշկը վրայից չի գործի։ Ես էլ փորձեցի Արտուրի հետ կապնվեմ, են էլ հեռախոսը անջատված է։ Ասի կավա ինչ-որ խորհուրդ տա, ինչ-որ մի բանով օգնի։ Արտուրը խորհուրդ տա, մի բեդով լատել է դա էլի։ Չգիտեմ։ Բայց մի քանի ռեսերչներ արեցի, հիմնականում մարդիկ են ասում, որ պետքա մասնագետներին դիմենք։ Աղջիկ ջան, ես եկամ այդ եզրակացության, որ մեզանից լավ մասնագետ չկա։ Մենք ենք այդ մասնագետները, ես, դու, ախպերդ, քերիդ, թե չէ, հենա տարանք ռիհաբ ինչ եղավ, փախավ։ Հապա, բայց մենք ամեն ինչ արեցինք, չէ, բայց մենա ինքը էլի հետ գնաց սկսեց այդ ամեն ինչը։ Չեմ կարծում, հույս ունեմ, որ չանի բանես, չգիտեմ։ Այ, չգիտեմ, նայ, դու մի նեղվի, հա, ես մեզ 2-3 օրը աշխատանքս կվերջացնեմ, արդեն հիմնականում Գրեգի կողքը կլինեմ, դուրս կգանք, ինքն է կցրվի, կգնանք կինո, հաց կուտենք։ Լավ ես մտածել, աղջիկ ջան, բա քնությունները ցավդ տանեմ։ Պապ ջան, քնություններիս մասին մի մտածի, ես լուրջ կպած պարապում եմ, բայց իմ աղբոր կյանքը ավելի կարևոր այն համար։ Ես գիտեմ, բանես դու էլ, պարգևն էլ։ Իմ երեսը պարզ կանեք։ Ինձ սևերես չեկանի, չէ էլ կասկածում։
Հա, շոտ ես եմ քեզ խնդրել, որ ինձ վերցնես գործի մեջ, բայց ես ոչ մի անգամ նենց չեմ արել, որ դու փոշման ես։ Բա հիմա ինչ եղավ, որ միտքդ փոխեցիր։ Չգիտեմ։ Գիտես։ Ու ավելի լավ է, որ դու ասես։ Ամեն ինչի պատրաստ եմ, որ Գրեգին չկորցնեմ։ Հա, վատն եմ եղել, սխալ բաներ եմ արել։ Բայց մարդ եմ, չէ՞, մի օր պետքա հասկանայի։ Ու այսօր այդ օրն էր, հա։ Չէ, շուտվանից էր այդ օրը։ Բա ինչի չէիր խոսում։ Վախենում էի խոսալ քո հետ։ Չէ, դու ինձ արդեն վախցնում ես։ Գայր մարդավարի խոսայր հետս։ Կարողա գել ու գազան եմ վախենում էիր։ Այսքան ժամանակ ոչ ձեռ եմ բարձրել վրեդ, ոչ գոռացել եմ։ Աշոտ, դու շատ խելացի ես։ Դու ռազիկը չես, որ կարողանամ քեզ control անեմ։ Դու կարող ես մի հատ նենց կոմբինացիա մտածես, որ նույնիսկ չմտածեմ, թե հարվածը որ կողմից եկավ։ Ճիշտն ասած, ես քո նմաններին խղճում եմ։ Հիմա կարամ ասեմ, չէ՞, գնա կաց, Աստված քո հետ։ Բայց ախր գիտեմ, որ վաղը միսօր նեղն ընկնես, էլի հետ ես գալու։ Կարող է տենց չի։ Տենց Աշոտ։ Ես հիմա վախենում եմ քո կողմից են կողմ գնամ։ Հիմա լավ թե վատ, իմ թիկունքը դու ես։ Լսի, հերդ մեջտեղ է, լավ էլ ունևոր մարդ է։ Ինչի չես գնում հետը ապրես։ Վաղը միսօր մի բան լինի, ունեցվածն է քեզ կթողի։ Արի դրա մասին չխոսանք, հա։ Լավ, ոնց կուզես։ Ասենք քեզ օգնեմ, Գրեգը գա կողքդ։ Դրանից ես ինչ եմ ունենալու։ Իմ բաժնի 5%-ը քեզ կտամ։ Չէ, 15%-ը ու Ռադիկից էլ կպրծնես։ 10-ը ու վերջ Աշոտ։ Ես Գրեգի հետ գնալու եմ ստեղից ու մեզ փող է պետք։ Չեմ ջոգում, այսքանի համար վիզ ես դնում։ Թողի համար աշխատի ստեղծի։ Կարող է բեյբի ես տանում պահես։ Այդ մեր անձնական խնդիրն է։ Ոնց եմ նախանձում ես Գրեգին։ Երանի մեկը լիներ, ինձ տենց սիրեր։ Շատ համով է, Արագ ջան, դու ոչ մի անգամ ձեռը դատարկ չես գալիս։ Բա դու դատարկ ես գալիս։ Դե միասին ուտում ենք էլ, Անուշարը։ Լավ խոնար ջան, թորիցդ ինչ խաբար։ Կարենիցս։ Արա մնենց ոչ մի բան չի ասում, մենակ ասում լավ կլինի, մամ։ Լսի, խոնար, Հեղուշի մարդը լոեր է։ Բա ինչու իրեն չես ասում։ Հիմա էլ էժան կառնի։ Թոշակառու մարդը նա ինչ կարա անի։ Ինչ կապ ունի թոշակառու մարդը, մարդը լոեր է։ Արաքս։ Երկու բառ չի կարող մի արի հետևից կապի։ Միջև մի հայ մեր ասում 2 ժամ ա տևում։ Հեղուշն ասում էր, առաջ ճիշտ բլբուլ է եղել, բայց հիվանդությունից հետո սկսել է հանդարտ խոսել։ Լսի, դու հլա մի հատ Հեղուշին զանգեմ, տեսնեմ ինչ ասում։ Ալո, Հեղուշ, լսի, խոնարը քեզ հետ գործ ունի, արդյոք կարող ենք ամուսնուց հետ խոսել, հա, դորան համար, հա, ինչ, խոսելա, խոնար, Չեմ խոսել, մի 2 բառ եմ ասել, համբերությունս ջերի քեզ միջև վերջ լսեմ։ խոնար, գիտես ինչ եմ մտածում, որ Հեղուշը ինչքան երջանիկ է։ Ինչես տենց մտածում։ Երանի իմ ամուսինն էլ ողջ լիներ և դանդաղ խոսեր։ Գիտես, մեկ մենակությունից քիչ ամնում, որ գժվեմ։ Հա, ճիշտ ես Արաքս, ճիշտ ես ասում։ Ճիշտ է, երկուս էլ ընտանիք ունենք, բայց ես մեկ-մեկինց ավելորդ եմ զգում։ Ինձ թվում է, թե խանգարում եմ։ Ինչ չեն հասկանում, չեն խոսում, հոգսը չեն կիսում,
Իրանց թվում է թե չեմ հասկանա, իրանց չեմ կարող օգնեմ։ Խոնար հանգար չմտածես, թե ես ուզում եմ թազամարդ առնեմը, չէ։ Չէ, հա, ինչ թազամարդ։ Ես իմ մարդուս հետ երկար կյանք եմ ապրել։ Լավ ու վատ օրեր ենք ունեցել, ապրել ենք։ Շունչը շնչի վրա։ Հա, ես էլ հենց հետ եմ ասում էլի, հենց հետ։ Արաքս, վերջի տարիներին այնքան իրար լավ էինք հասկանում, որ նայում էր, ես գիտեի ինչ ա ուզում, գնում էի ու բերում։ Մի օր իմ ամուսինը ծաղիկներ ձերքի եկավ։ Ես հարցրի, ինչ առիթ կա, ասաց ոչ մի առիթ։ Ես ուղղակի ամաչում եմ, որ քեզի մինչև հիմա առանց առիթի ծաղիկ չեմ բերել։ Դու երևակայում ես, ես այդ օրը նայում էի ծաղիկներին, թե ժպտում էի և թե արտասվում։ Մի անգամ մեռնելուց երկու ամիս առաջ իմ ամուսինը կանչեց, խոնար, արիստեղ, գնաց, ասեց նստեցի, հիմի լուրջ սպասում եմ, թե ինչ ասելու, ու գիտես ինչ ասեց։ Ինչ ասեց։ Ձեռքս վերցրեց, պաչեց, ու ասեց, կրնա քնիմ ու էլ չզարթնիմ։ Ինչ ասելու եմ, հեմիկ պդիսեմ։ Մեկ սխալվել եմ, բայց միշտ քեզ շատ եմ սիրել։ Ու հիմիգե շատ կսիրեմ, քան ջահել վախտնեմ սիրել։ Վայ, խոնար ջան, սիրտս շմրթվեց։ Արաքս, ու հենց այդ րոպեին ես իր ամեն ինչը ներեցի։ Ու գիտես, հենց տենց էլ եղավ։ Երկու ամիս հետո քնեց ու չզարթնեց։ Էй, խոնար ջան, անտեր մնացինք։ Չէ, Արաքս, տենց բան չասես։ Ճիշտ է, մեր մարդիկ չկան, բայց մեզ մեծ ընտանիք են թողել։ Սաղլ են մեր երեխեքն ու մեր թոռները։ Մենք անտեր չենք։ Բարի երեկո տիկին Լուսինե։ Վաղ առավոտ ինչքան հնարավոր է շուտ կգաս։ Ինչ-որ մի բան է պատահել։ Ուզում եմ շնորհակալություն հայտնել արածդ նվերի համար։ Տեսնեմ վաղը ոնց ես աչքերիս նայելու։ Բայց ինչ նվեր տիկին Լուսինե։ Փոքր վաղ շատ էիր սիրում ուտել, չէ՞։ Հա։ Ինչ եղավ, աղբորդ հետ խոսացիր։ Հա, ամեն ինչ օքեյ է։ Նայ տղա ջան։ Նոր կյանք ես մտնելու։ Աշխատեին ես անես, որ ամեն ինչ պերֆեկտ լինի։ Ավելորդ բաներ չանես, եղավ։ Հա, հանգիստ եղի, պապ։ Ես մի քանի ժամանակը ես քեզ կտանեմ գործի կբերեմ, միջև այդ վարորդական իրավունքների հարցերը լուծվի։ Չէ, ես կքշեմ, պապ։ Ուղղակի մի քիչ զգույշ կլինեմ։ Դու չես կարող քշես, տղա ջան։ Ես ասում, ես կտանեմ, մանեն կտանի, միջև այդ հարցերը չլուծվի։ Ես լոյեր հետ խոսացել եմ, ասեց ոչ մի անօրենք բան չանեք, թե չէ հետո ավելի կբարթանա, եղավ։ Դրանց որ նայես ամեն ինչ մեծացնում են։ Այ տղա ջան։ Լոյերները իրանց գործը լավ գիտեն։ Եղավ, իրանց գործը շատ լավ գիտեն, որը որից հետո է։ Թողել լինես ոնց որ ես եմ ուզում։ Պապ, ճոխացնում եմ որ փող քաշեն։ Ինչ որից է, ինձ չի է դախտիրում, ինչ են անում։ Ես քեզ կտանեմ, կբերեմ, նորից եմ ասում, մանեն էլ հետս։ Մի օր ես, մի օր մանեն, ումը որ հարմար եղավ, այնպես որ
Դուրսը չես մնա։ Okay, լավ։ Դե պարքևի լայսենսով կքշեմ։ Հələ երեցից նայի։ Լսի, այ դունդուկ։ Ստեղից հետ մտնում, անդեղից դուս ա գալի։ Ես գիտես որ նեղավ։ Են որ գելի գլխին ավետարան են կարդում, ասմա հոտը գնաց, նախիրը գնաց։ Հիմա դու ես, չես ամաչում արա։ Լավ, այ պապջան կատակի մանում չես լուրջ ընդունում։ Քեզանից հեռու չի։ Օտա պարքևը կթողի ես իրար լայսենսը վեգալեմ։ Դրա համար էլ ասում եմ էլի։ Խելքը թավակի, որ ավելորդ բաներ չասես։ Պապայի մի քանի վաղտով եթանք Հայաստան։ Կոմը լավ կլինի, ամեն եսը կմակրվեմ, կհերվանեմ ամեն ինչից։ Ճիշտն ասած ես էլ եմ ուզում եթանք, բայց հիմա ժամանակը չի։ Գործերը դատարանում չենք կարա ոչ մի տեղ գնանք։ Հալոյերը չի կարա մի բան անի։ Հենց դրա համար էի գնացել լոյերի մոտ, ասես միջև դատերը չվերցանա, իրավունք չունեք քաղաքից բացակայեք, բայց շատ եմ ուզում որ գնանք, շատ։ Չնայած սենց ավելի լավ է, բայց գիտես, համ փող կհավաքվի, համ մի քիչ կձգվի ժամը։ Այսինքն դու հույս ունես, որ աշխատես, փող հետ գցես, հա։ Շատ լավ է, կարաս։ Հա, մեկ այս կողմակում չեմ ընկնելու։ Մենակ հավաքվելու է փողերս։ Ուզում ես աշխատավարձս տամ քեզ, դու կհավաքես։ Չէ, վեճի տա։ Ես քեզ հավատում եմ։ Եթե մի գործը մարդ ուզում անի, ուրեմն կանի։ Okay, պապ, կանեմ կտենաս։ Կյանքը ամեն մարդ սխալ ձևերով ոնցնում է, հոմի բանով չեն դատում։ Յա։ Ձենդ լավ տախտեղից էլ դուրս է գալի։ Լավ բլբլացնում ես։ Թե կարաս գործով ապացուցի, տղա ջան։ Չնայած քեզ ինչ եմ ասում, Աստված վերևից մեզ պահապան։ Կապացուցեմ ու կտենաս։ Կապացուցեմ ու կտենաս։ Աստված տա։ Բարի օր։ Բարև Աշոն։ Մոմենտ ամփերի մա վերջացնում եմ։ Հիմա բարև։ Ոնց է սախվերս, ինչ կա չկա։ Զարմացած ապեր շատ, դաժե մանթու վիճակը մուտս ապեր, շակի մեջ եմ ընգել առև։ Քեզ ինչ է եղել, դու խես մանթու։ Ինձ յանի տեղյակ չես։ Չէ Աշոն, ես ոչ մի բանից խաբար չեմ, երեկ եմ եկել Լաս Վեգասից։ Ապեր ռեյսինգի օրը լայվ էին մտել Facebook, վիդեոն ջնջվել էր։ Ու մարդիկ ինձ խառնվել են իրար, չգիտեին ոնց պետ անեին։ Հետո։ Հետո զանգեցին իրար, ուզում էին, որ Instagram-ով լայվ մտնեին, բայց չէին իմանում ոնց պետ անեին։ Արսենն ու Նարեկն էլ այնտեղ չէին։ Հետաքրքիր է, ոնց կարա տենց բան լինի։ Դե դա եղել է էլի ապեր։ Լրիվ ֆրացին այդ կողմ ապեր։ Ով որ, yani ես էլ տեսա լավ բեթեր էին անում։ Ով որ շուստրի էր մի 100-120 սարքեց ապեր։ Ես խաբար չեմ Աշոն, թող էդ իրանք իրար մեջ ման գան։ Ո՞վ է փողերը հավքող եղել։ Սերժը ապեր։ Էդ ով է։ Մի երկու անգամ կոմոդ տեսել եմ ապեր շապում։ Հետո ինչ, ես իմ սաղ կլայնտներին չգիտեմ։ Ով է դի։ Նայ Ստիվ, ես գիտեմ, որ ես ամեն ինչը քո սարքածն է։ Ու գնաց քեֆս գայս է, որ նես ձև ես բռնե, որ վյանի ոչ մի բանից տեղյակ չես, հա։ Քո գործն Աշոն, ուզում ես ավատա, ուզում ես մի ավատա։ Չաղը փախած է ապեր, չկա, տղեր քնգածյան են ման գալիս։ Փողը գլխանց էին տվել։ Չէ ապեր, որ պայմանավորվել էին գործից հետո տային։ Տենում ես սխալ են արել, գլխից որ փողը տված ելնեին, ուրիշ կլներ, բայց հիմա ինչ են պահանջում։ Ստիվ, դու են գլխից չաղին առել էիր, չէ։ Ես այն ժամանակ հասկացա, երբ որ դու ինձ հարցրիր ով է Արսենի պրոգրամը անում։ Ուրեմն մեկը տղուն փողը տվել են, որ գործն էլ արել է։ Դե համար են ասում, որ փողը տուր, որ դուդուկը նվագեն։
Բարելուս, պապ։ Լավ ես։ Բարև աղջիկ ջան։ Ես ուր ես գնում։ Աշխատանքի եմ գնում, պապ, հետո պետքա գնամ դասախոսից տեսնեմ։ Մանե ջան։ Ինձ էլ շտապ կանչեցին գործի։ Ինչ-որ տեղ ակսիդանտ է տեղի ունեցել։ Քարը պատտվել է կապել այն աշխատողի։ Հիմա ինձ շտապ կանչեցին, ես էլ պետք է գնամ։ Խնդրում եմ Գրիգորին տար գործի էլի։ Պապ ջան, լավ բան չասեցիր, բա լավ այդ աշխատողին հոմի բան չի եղել։ Դե, երևի եղել է էլի, որ կանչեցին։ Պապ, ախր չեմ հասցնի, Տիկին Լուսինեն հիմա ինձ է սպասում։ Նայ քեզ ինչ եմ ասում։ Տիկին Լուսինեն կհասկանա 20-25 րոպե զանգի ասա կուշանա։ Հիմա կարևորը աղբերը դա։ Մենք չենք կարող իրան տենց թողենք։ Պապ ջան, ախր Պարքևի դիլերը հակառակ կողմն է իմ աշխատանքի տեղից։ Մանե։ Հիմա մենք աղբորը չենք կարող մենակ թողենք։ Իրա կողքը պետք է մարդել։ Համել շուտվանից չես խոսած հետ կխոսա սիրելիս։ Okay, պապ ջան, կտանեմ։ Գոնե Գրեգը պատրաստ է։ Չգիտեմ, բայց հիմա չպետք է գնամ, մի քիչ ժամ հետո պետք է գնամ։ Ոչինչ, կտանեմ դիլեր թող մի 20-25 րոպե սպասի, մինչև Պարքևը գա։ Չի կարելի։ Մանե ջան, չի կարելի ցավը տալը, կողքը պետք է մարդն է, այդ մարդուն չենք կարող մենք մենակ թողենք։ Հիմա այն վիճակն է, որ նորից եմ կրկնում, սիրելիս, ինչ ես ինձի նեղացնում, ցավը տանեմ, ես չեմ կարողանում հասցնեմ, այնտեղ գնամ, որն անեմ։ Մի հարցով էլ դուք ինձ օգնեք։ Էլ վրես հալ չկա, ցավը տանեմ։ Պապ ջան, լավ, մի մտածի, հա։ Դու գնա, ես ամեն ինչ կհասցնեմ, okay։ Մի մտածի։ Գնա։ Պապ, մայք այդ հարտուկել եմ դրել եմ քոսանյակում, okay, չմոռանաս։ Պապ, մեկ էլ please Գրեգին ասա թող շուշուտ պատրաստի, էլի։ Տիկին Լուսինե, Մանենա, հա, ես մի 20-25 րոպե կարող է ուշանամ, աղբորս պետք է իջացնեմ աշխատանքի, մեքենան է փչացել, չէ, դրանից հետո էլ ոչ միտեղ չեմ գնալու, մի անգամից գալու եմ այդտեղ, okay, շնորհակալություն, հիմա ինչ ա եղել ես կնգան, չխայնացած ա խոսում, Գրեգ պրծի, վայ ուշանում եմ, Իո։ Ապեր համաձայն եմ, յանք սխալ արեցին, որ առանց փողի գործի մեջ մտան։ Բայց մի 25-30 ընկել են ապեր, հիմա անգած 2-ով փող են ման գալիս։ Ինձ ինչ։ Կարող ես իրան չզգուշացրի, որ ուր եք մտնում ես գործի մեջ, որ չեք հասկանում։ Ես այսքան տարի այս գործը անում եմ, հələ պահագալի ես էլ եմ փող կորցնում։ Ստիվ, բայց հալալ է քեզ, գիտես։ Ոչ մի բան չասիր ապեր, թողեցիր յան կազմակերպեցին, ու դու էլ մեջը փող աշխատար, էլի։ Ես կպած ուզում ես վրես ջարդած լնես, հա։ Ապա եթե մեկը կարա, թող գա հաստատի, որ ես եմ եղել։ Ու թող սաղին խրատ լինի, որ քթերին չկոխեն ամեն գործի մեջ։ Համաձայն եմ ապեր։ Բայց գոնե մի 10,000 փող դուր ապեր, ձեռները փող լինի մի քիչ։ Այդ խի ախպեր կարող ես իրանց պապանեմ ընկեր։ Այդ որ իրան փող կպցնեին, բերելու էին ինձի մուծվեին։ Արանգեր գոնե մի 10,000 դուր թոյա բոսի փողը տա ապեր, 15,000 փող էր վերցրել։ Ով։ Արսենը ապեր։ Արսենին կարելի է, ասա թող գա։ Ընկել էր ուրիշների խելքին։ Ասեմ կգա ապեր, ինչքան ես տալու։ Ինչքան որ արժանի է։ Նա իմանամ որ ասեմ էլի անի։ Դու իրան ասա թող գա, մնացածի հետ դու գործ չունես։ Կարաս չիմանաս էլ։ Ոնց կուզես ապեր։ Կասեմ, դες հելն եմ։ Չէ, նստի էլ մենք խոսալու ունենք։ Ինչ կա ապեր։ Այդ Ռադիկը Պարքևից ինչ գործ է առ է։ Մաշնի գործ ապեր։ Այդքանը ես էլ եմ ջոգում, ախպեր, կարող է ժամացի գործարան առնել։ Ապեր դե ես ուրիշ բան չգիտեմ, տեղյակ չեմ։ Ես փող պետք չի էլ։ Փող միշտ էլ պետք է ապեր։
Բայց տեղյակ չեմ։ Կատյան բան չի ասել։ Չէ, ապեր Կատյան էլ չգիտի։ Բան չի ասում Կատյային ու ինքն էլ վախենում է հարցնում։ Ուրեմն Կատյան Ռադիկի է թելը որ Լավ, ուշադիր լսի այդ Կատյային ինչ ես ասելու։ Զանգի ասա ապեր։ Չէ, ապեր, դու կեթես կասես, որ ես իրա փայը տալու եմ ու ինքը ելնում է այս գործից, մենակ մի պայմանով։ Ինչ պայմանով։ Ոբշեմ ինքը Գրեգի ձեռ է քաշում։ Մի օր այդ տղեն գջոգի Կատյայի խաղերը, գլուխը կուտի ու կետա նիզաշտու տղի կկորի։ Ասենք որ Ռադիկից ձեռ քաշի, կարա մնա գործի մեջ։ Ես քեզ ո՞րն է հետաքրքրում, գործը թե Գրեգը ախպեր։ Էն էլ։ Չէ, ախպեր, ինքը դժվար կառնա Ռադիկից ազատվի։ Լավ ապեր, ես Կատյայի հետ կխոսամ։ Բայց դու մի վռազի այդ հարցում։ Եղավ։ Գնացի։ Հնացեք վրա տալի մարդ մոռանում է ինչա տնից դուրս եկե։ Գրեգ չես հասկանում, գործից ուշանում եմ։ Հասկացանք, բայց խեսը տենց ասում։ Պետք է գոռաս անպայման։ Լավ, մի անգամ է թող վրեդ գոռամ, կարողա պագոնները տնկան։ Ամեն ինչ հիմա վրաս ազդում է։ Չեք ուզում հասկանաք, որ ուզում եմ թարգեմ։ Գրեգ, գիտես իմ մոտ ինչ տպավորությունն է, որ այս քո վիճակը զենք է սարքել քո ձեռքը։ Կարողա փոքր երեխա ես, կանֆետ ենք խոսք տվել ու չենք տվել այդ կանֆետը։ Զենք չեմ սարքել։ Ոգիզում հասկանեք, որ իմ համար է հեշտ չի։ Լավ, կարող ես ինձ բացատրել, ով է սկսել այս ամեն ինչը։ Կարողա ես եմ քեզ ասել, Գրեգ գնա արա, որ մի հատ էլ մուննաթ ես գալիս վրես։ Դու չես ասել, բայց եղել է։ Ու հիմա պետք է դուրս գամ սրա մեջից։ Լսի, գիտես իմ մոտ ինչ տպավորություն է, որ դու մեր համար ես մաքրվելու, ոչ թե քո համար։ Ինչ անում ես, դու ես անում, դու ես ապրելու քո կյանքը, ոչ թե մենք։ Այսինքն քո համար մեկ է, ես ինչ կլինեմ։ Լսի, ես քեզ նորից բացատրում եմ, որ մեզ favor մի արա։ Եթե քեզ ինչ-որ մի բան եղավ, ես ու պարքևը տխրելու ենք։ Ես մի քիչ ավելի շատ կլացեմ ու կանցնի կգնամ, մենք մեր կյանքով էլի կապրենք։ Հասկացա։ Ահորդ մասին մտածել ես։ Հա, ոչ չեմ մտածել։ Խեղճ հերս այդ ցավին չի դիմանա, ինֆարկտ կստանա։ Ու մի քիչ էլ իր համար կլացեմ, չէ, ինչ եմ ասում, մի քիչ ավելի շատ կլացեմ իր համար։ Ու ով է տուժելու, դու ես տուժողը, մենք էլի մենք մեր կյանքը ապրելու ենք։ Խոսա ապեր, կարողա սուտ եմ ասում։ Ընկերներս էլ են նույն բանը ասում, բայց իրանք օտար են, դու հարազատ։ Լսի, Գրեգ, ես ամեն ինչ փորձեցի, որ քո կողքը լինեմ, բայց դու ունեցես անում, որ ես քեզանից հեռանամ ու օտարանամ։ Ասեցի ինչ եմ մտածում ընկերուդ մասին, հոտեցիր։ Գոնե դու հասկանում ես ինչ ես անում, հա? Յանի գիտես ճիշտ բան ես անում, որ վրա ես տվել։ Լսի, ճիշտ է թե սխալ է, ես արդեն հոգնել եմ քո հետևից վազելուց։ Դու ինձ պետքա տեր կանգնես, ոչ թե ես։ Մոռանում ես, ես քո փոքր քուրն եմ։ Իզուր բարկանում ես Հայկ, աշխատանքա, տենց էլ կպատահի էլի։ Ախար ոչ չբարկանամ։ Ինչի եկանք ես երկիր, ես չեմ հասկանում։ Ոչ հարգանք կա, ոչ պատիվ կա։ Մարդկանց ուղեղը մենակ փող։ Էլ ուրիշ բան չկա։ Ախր չեմ հասկանում, ինչ ես տենց հունից դուրս եկել, ինչ ա եղել։ Առավոտ շուտ գործատերս կանչեց, ասեց արի։ Ինչ որ այն Գրիգորը վեկալելա, քարը գցել է, բազարդի քարը մեքենայի տակ ջարդվել է։ Ասեցի վեկանամ գնամ։ Գնացի տենամ, ուրիշ մարդիկ են գործանում։ Ասեմ, ես ինչ ա կատարում, ուրիշ վարպետ են բերել։ Ես ինչ ա կատարում, զանգել եմ ասում, աղբերս ա կանչել, ես չէի իմանում։ Չէի իմանում, որ նա իրար հետ պայմանարեք նոր կանչեք։ Ես կարող եմ երեխա եմ, ինչ եմ, ինձի քաշ եք տալու տանում եք հասցնում եք ընդե։ Եվ որ ուրիշին պիտի կանչեին, քեզ ինչ էին կանչում։ Բա այդ եմ ասում, բա իմ ասածն էլ է։ Լավ Հայկ ջան, եղած է արդեն։ Ջղայնանալու պետքություններ չունես։ Բայց
Ինչու ես այս ծանր շնչում։ Չգիտեմ, երևի ջնշումս բարձացավ էլի։ Ես որ ջղայնանում եմ, ջնշումս բարձանում է։ Լսի, այդ ճշմա մեքենաս էլ ապարատս էլ տալիսի մոտ է, սպասի գնամ։ Չեմ ուզում, նստի, չեմ ուզում։ Հա, բայց Նա դες պուլսից չափի, մի հատ պուլսից չափի, ես ստե պուլսից չափի։ Գիտես երը։ Ոնց չգիտեմ։ Հայկ, բայց սրտից աշխատանքը մի քիչ արագ է, գիտես։ Հա, գիտեմ, չէ։ Դեղ ունես ճշման։ Չէ, թողեցի տանը։ Հայկ ջան, դու ավելի լավ ապարքի մի քիչ հանգստացի, ես էլ գնամ մի հատ լիմոն քամեմ, բերեմ։ Հա։ Հա, Վարդուհիներ էլ լիմոն քամում, ջրի մեջ լավ էր։ Դե լավ էլի Հայկ ջան, սենց առիթներում էլ քեզ չես կորցնում։ Մի ծաղիկից անցնում ես մյուս ծաղիկին։ Վարդից Վարդուհու։ Վայ Հայկ, այս կատակելն էլ որ չլինի, չէ՞։ Մարդ կխեմթանա։ Վարդուհի ջան, հավատա։ Հենց վիճակի մեջ եմ ցավդ տանը, որ այդ կատակը դեռ չեմ հասկանում։ Այստեղ են իմ կյանքը կուտի, ինձ շուտով գերեզմա կմցնի։ Այս Գրիգորը, վայ, քարը քարի վրա չի թողել, սա փշրել է։ Չգիտեմ ինչ անեմ։ Մի մտածիր, ամեն ինչ լավ կլինի։ Որ երեխեն ամեհեշտ մեծանում, Հայկ ջան, որ ինքը հեշտ մեծանա։ Հետո մի բան եմ ուզում ասեմ, այդ քո գործատերն էլ այդքան մեղավոր չի։ Ուղղակի դու հիմա շատ լարված վիճակի մեջ ես, դրա համար էլ ամեն մի մանրուք քեզ համար մեծ խնդիր է առաջացնում։ Լուսինե, կներեք, հա, որ ուշացա։ Այդ ես եմ ուշացել։ Դե հիմա ասա հլա, արտակին այդ ինչ դատերի մեջ ես քաշել։ Ինչ դատերի մասին է խոսքը, տիկին Լուսինե։ Այդ ինչ թղթեր է եկել դատարանից քո արտակի անունով։ Ինչ ես սարքել տվուս գլխին, հլա ասա։ Տիկին Լուսինե, ես ես հիմա ամեն ինչ կբացատրեմ, հա։ Գևոր քո պարը այս ամեն ինչի մասին գիտի ու այս հարցով ինքը զբաղվում է։ Լսի, ինձ ավելի ես ներվայնացնում հիմա, ինչ Գևորգ, ինչ հոպար։ Բայց Հայկ ջան, միգուցե այդ երեխեն ճիշտ է ասում։ Ուզում է երևի փախչի այստեղից։ Ինակատի չունեմ, որ ձեզանից է ուզում փախչի։ Երևի ինչ որ փոփոխություն է ուզում։ Դու գոնե հասկանում ես, որ քո մի չմտածված քայլով ինչ վնաս հասցրեցիր իմ տղուն ու մեր ընտանիքին։ Ուզում ես մի հատ sorry ասես ու բրցնես, չէ՞։ Ես ներողություն խնդրեցի։ Գրեգ, ինձ որ մնա, դու քո հեռախոսի համարը կփոխես։ Հա, ուզում եմ փոխեմ։ Ամեն լրիվ ուզում կյանքս փոխեմ։ Բժիշկը ինձ ասաց, որ ամեն ինչ նորմալ է։ Շուտով բուժումս բրծնելու է, Գրեգ։ Ու դու գիտես այդ ինչ է նշանակում։ Ինչ ես անում։ Զանգում եմ։ Մանեին ես զանգում։ Չէ, փոլիս եմ զանգում։ Այս անգամ թող իրանք որոշեն։ Մանեն մեղավոր է, թե մեղավոր չի։ Ու թող հոր մոտ է խայտարակ կլինի։ Ուրեք տանում ինձ ճամփաներ։ Ուրեք տանում այսքան հեռու ճանապարհ անավար